Բարի լույս։ Գիտնականներն ասում են, որ գազավորված խմիչքներ խմելը կարող է բարձրացնել ուղեղի և սրտի կաթվածի վտանգը։ Ըստ վերջերս արված հետազոտության, այն կանայք, որոնք ոչ ոգելից գազավորված խմիչքներ են խմում, 83%-ով ավելի հավանական է, որ իշեմիկ կաթված ստանան։ Cleveland կլինիկայի հետազոտողներն ասում են, որ այդ խմիչքներում օգտագործվող շաքարը գիրացման, շաքարի հիվանդության և սրտի անբավարարության հիվանդության է հանգեցնում։ Հետազոտությանը մասնակցել է 39786 սոդայով ըմպելի խմող մարդ Ճապոնիայից։ Հետազոտությունը սկսվել է 1990 թվականին և ավարտվել 2008-ին։ Հետազոտության վերջում 453 մասնակից իշեմիկ կաթված ստացավ, իսկ 1922 մարդ սրտի կաթված։ Հայտնի են Ամերիկայի Միացյալ Նահանգներում կայացած 57-րդ նախագահական ընտրությունների առաջին արդյունքները։ Ըստ այդը ՄՆ-նախագահի պաշտոնում վերընտրվել է գործող նախագահ Բարակ Օբաման։ Նախագահի պաշտոնին հավակնում է դեմոկրատական կուսակցությունից Բարակ Օբաման, հանրապետական կուսակցությունից Միթ Ռոմնին, լիբերտարիանական կուսակցությունից Հերի Ջոնսոնը և կանաչների կուսակցության առաջնորդ Ջիլ Սթեյնը։ Այս պահին Ռոմնին ստացել է ընտրակոլեգիայի 201 անդամի աջակցությունը, իսկ Օբաման հաղթելու համար անհրաժեշտ 270-ից 274-ը։ Դրանք վերջնական արդյունքները չեն, հաշվարկը դեռ շարունակվում է։ Այսօր ժամը 15-ին օրերար փորձարական արվեստի կենտրոնում տեղի կունենա Սիվիլիզացիայի հիմնադրամի նախաձեռնած հերթական միջոցառումը։ Այս անգամ հյուրն է աշխարհահռչակ ամերիկացի ֆոտոլրագրող Ալեքսանդրա Ավակյանը։ Նրա անունը հայտնի է պատերազմական տարիների Հայաստանի, ինչպես նաև վերջերս National Geographic-ի համար արված լուսանկարների շնորհիվ։ Ալեքսանդրայի ամենահայտնի լուսանկարը Երևանն է, լուսանկարած թռչնի թռիչքի բարձրությունից։ Քննարկումից անմիջապես հետո տեղի կունենա Ալեքսանդրա Ավակյանի ցուցահանդեսի բացումը։ Երևանում այս պահին 5 աստիճան է, ծանոթացեք եղանակի տեսությանը ամբողջ Հայաստանում։